Միշտ ասել եմ, երբևիցե ոչ մի դիկտատոր լավ վերջ չի ունեցել։ Բացառություն կարան կազմեն, եթե դու գերպետության դիկտատոր ես, պատմության մեջ նման ինչ որ հատուկ կեն դեպքեր կան, բայց փոքր երկրների դիկտատորիկները միշտ վատ են վերջացրել։ Ես ուզում եմ, որ դա լսեն մեր այսօրվա երկրի դիկտատորիկը իր այդ ջունգլու ճտերով եւ հասկանան իրենց ինչ է սպասում ապագայում։ Ու փառք տան, եթե իրենց կհեռացնի հենց հայ ժողովուրդ, ուղղակի փառք տան դրան, եւ դա կլինի իրենց համար երևի թե փրկություն։ Մնացածը չասեմ, իմիջիայլոց ես ի նկատի չունեմ, հիմա ասեն ես ինչ որ ասում եմ, ինչ որ մի կոնկրետ երկիր կարող է sense բան պատրաստի։ Ես կարծում եմ, որ վաղը Էրդողանն էլ կարա նման գործողություն կա պատրաստի Հայաստանի հանդեպ կամ նույն Ադրբեջանը։ Ես ավելի շատ դրա մասին եմ խոսում եւ ինձ դա մտահոգում է։ Եվ հիմք վերցնեմ, որ նա դիկտատորիկ է։ Դա կարա լինի միջազգային հիմք նման գործողության։ Ուղղակի նորից եմ կրկնում, ականջների տող արեք։